Շնորհակալ եմ շատ ազգային ժողովի նախագահի հարգելի տեղակալ, ազգային ժողովի հարգելի պատգամավորներ, կառավարության հարգելի անդամներ, հարգելի ներկաներ, սիրելի ժողովուրդ։ Նախ ուզում եմ ազգային ժողովի բոլոր պատգամավորներից շնորհակալություն հայտնել հետաքրքիր քննարկումների համար, որոնց ամբողջ ընթացքում ըստ էության ներկա էի։ Ելույթների ընթացքում բազմաթիվ հարցեր բարձրացվեցին, քննադատություններ հնչեցին, որոնք արժանի են կոնկրետ արձագանքի։ Բայց իմ հատուկ ուշադրությունը գրավեցին եւ հիմնականում պիտի արձագանքեմ այս անգամ միայն այն ելույթներին, որոնցում կամ կամահարանքով, կամ քննադատորեն, կամ որպես համաձայնություն, կամ որպես աջակցություն ասվում էր, թե կառավարությունը կենտրոնացած է կամ իրականացվում է պետության կառուցման կամ կայացման կամ զարգացման քաղաքականություն ու ռազմավարություն։ Անկախ նրանից, թե ինչ տոնայնությամբ կամ ինչ երանգավորվամբ էր դա ասվում, պիտի ընդգծեմ, որ իսկապես պետականության կառուցումը այսօր մեզ համար բացարձակ առաջնահերթություն է։ Բայց ինչ է սա նշանակում, ինչ կարող է սա նշանակել անկախության 34-րդ տարում։ Միթե անկախությունից 34 տարի անց պետականության կառուցումը դեռ կարող է լինել առաջնահերթություն։ Այո, որովհետև այստեղ խոսքը ոչ միայն ինքնին պետության, այլև նրա էության, նպատակի ու բովանդակության մասին է։ Այս թեմային իրականում անդրադարձել եմ դեռ նախորդ տարվա զեկույցի քննարկման ժամանակ, իրական Հայաստանի եւ պատմական Հայաստանի մասին իմ ելույթում, բայց ընթացիկ քննարկումն ինձ համար ակնհայտ դարձրեց, որ թեմայի եւս մեկ շերտի անդրադառնալու, եւս մեկ շերտ պարզաբանելու հույժ անհրաժեշտություն կա, եւ դա կապված է Երրորդ հանրապետության բովանդակային էության հետ։ Խնդիրն այն է, հարգելի ներկաներ, որ 1980-ականների վերջին Հայաստանի անկախության գաղափարը գեներացվել է ոչ թե հանուն անկախության ու պետականության, այլ հանուն Ղարաբաղի խնդրի լուծման։ Այսինքն, մենք անկախ պետություն ստեղծել ենք ոչ թե ավելի լավ կյանքի, այլ Ղարաբաղի հարցի համար։ Քաղաքական իրողություն է սա, ինչը հաստատվում է հետազոտություններով։ 1989 թվականին անկախության գաղափարը գերակշռել է այն բանի արդյունքում, որ Ղարաբաղ կոմիտեն կորցրել է ԽՍՀՄ իրավակարգի շրջանակում Ղարաբաղի հարցը լուծելու հույսը եւ ինչպես ասել է Ղարաբաղ կոմիտեի առաջնորդներից մեկը, անկախությունը հարկավոր է Ղարաբաղի հարցի լուծման համար։